տարվասի անում։ Ռուսաստանի կազմում եք։ Նախիտին մոտավորապես 1000 դոլար քեշի է պետք։ Չկա շարժ։ Դրանից դրսի նման սատկած է։ Ռուսաստան պետություն գործի։ Թե դուրսը, թե ներսը չկան սատկած է։ Բան են, հեծանի են։ Ռուսաստան պետությունը այսօր գույություն չունի։ Ինչպես նաև Հայաստան պետությունը։ Այս միօկավորի իր միսիան բացել, հա։ Արդեն են գնաց մի 6-7 էլ բան սորակել։ Արդյոք կոմպանիան է։ Գնես իրան, արդեն իրան ճանապարհում են դեպի տնորենն է, դրախտ, դրախտային օվկիանոսի ափին, որտեղ ժամանակին վանիկն էր, որտեղ հիմա այսօր նաև Յունանյանն է։ Ընտանիքս էլ ասում է գնաց է հետը շախմատ էի խաղում նաև Յունանյանի։ Արա մորդ քունեմ, մեր չենք ասում վիդեո նկարահանում։ Այսօր նաև Յունանյանի գոն նկար է։ Նկար է, գոնը իր այդ տարի, քանի տարի է, չէ՞ անցել։ Գոնը կոմպյուտերով սարքեին, ասենք, կա ծրագրեր, որ մարդուց երացված բան, այտենց